Գոչ կասկաուն է, գոչ է ռոնոր ժիլետ ունենք, ուր գնանք, դուք գնացեք, ես ձեր հետևից զինամթերք էլ եմ բերեմ, կասկա էլ եմ բերեմ, ռոնոր ժիլետ էլ եմ բերեմ, տանմա տղեկին մտնում են այդ զասադի մեջ, ինքը որ պտի գա այդ ճանապարով գալեմ, տեսնումա որ ընդեղ արդեն տղեկը բոյ են տալի, 50 հոգով 500 հոգու դեպ, հենց դեղից պարոն գեներալ լետենանտը դառնեմ բռնեմ շոշն ու փախնումա, եթե գեներալը փախնումա, կամանդիրը սպան, զինվորը ինչ պտի անի, աղբերես, հետո էլ ասում, մենք հարց ենք տալիս, տեղ իրա, պարոն գեներալը, չի չգնացիք օգնեք տղեկին, ասում եթե դա ընձիկ խփեի, ստեղով պետի գար, ձեզի ասես թե ինչ ա եղեք, գեներալի, չոպանի պատասխան, գեներալ, գեներալն էլ, երկրորդը, ուզում ենք տեսնել, ովա, նաչալնիկ շտապը, ոնիկ Գասպարյանին, հավաքվել ենք Չաստի դուռը, պանջում ենք, արի դու էլ պատը մի բան ասա, տենակ ինչ պտի լինի մեր երեխեքի հետ, պարոն գեներալ, ուրեմ ընդեղից ինքը խոսում է վայենի պալիցայի հետ, պալիցային ասում է, այդեղ մարդիկ կան, գեներալի պատասխանի լսել, այդեղ մարդիկ կան, որ ուզում են դանագով ինձի խպե, դրա համար չեմ գալը, հլը պատասխանի, այպա երեխին տանում ես դեշեկայի դեմը, դեմես անեմ, երեխին 18 տարեկան, 20 տարեկան, 30 տարեկան չեմ վախենում, բա գեներալներ, ումից եք վախենում, նման գեներալներին բա արժի երեխեքին դավերանել, հարգելի ժողովուրդ, սենց գեներալների մի տվեք ձեր երեխեքին, թուրքը 4 կողմից զինվում է, մտնելու է, էլի ինչ որ մնացել է, նրանց էլ է ջնջելու, իմացեք, կսանի օրը որ եկել են այդեղ, որ լուս առավոտ մտնեն զանգիլա, հոկտեմբերի 20-ը, ինչ վտե ասել, տղաջան ուր է, պապա մեզի մեղրից բերի գապան, մեկ ստեղ գապան, էդի առավոտ է, ու գիշերը իրանց լծել են մսաղացը տղեքի, պարոն գեներալները, պարոն չոբանները, չոբանը չոբանին ականջը, 50-100 հոգու դեման եմ ծանեմ տալումա, չոբանը փոխանակ աչ է տա, գնացելա ծա, գեներալի պատասխանները, մեր գեներալների, ում, դու իշկան գեներալ կա է դիներ, որ ետ խովարին խոստնում ես է դա, կուրիս, դրան ազդանը տասում, Վարդանյան հրաչիք, գեներալի ամինչը չես ասում, Անդրանիկ Մարկարյան, ոնիկ ասպարյան,